Գիրքայտնություն, գլուխի ներորդ, և հինգերորդ հրեշտակը փողը փչեց, և տեսա մեկ աստղեր երկնքից ընկել երկրի վրա, և անդունդի գուբի բանալին տրվեցավ նրան, և անդունդի գուբը բացավ, և գուբի ծուխը դուրս էր գալիս մեծ հնոցի ծուխի պես, և արեգակը և օդը խավարեցան գուբի ծուխիցը, և ծուխիցը մարախներ էին դուրս գալիս երկրի վրա, և նրանց իշխանություն տրվեցավ, ինչպես որ երկրի կարիչներն իշխանություն ունեն, և նրանց ասվեցավ, որ երկրի խոտին վնաս չտան, և ոչ մի խոտի, և ոչ մի ծառի, բայց միայն այն մարդկանց, որ Աստծո կնիքը չունին իրենց ճակատների վրա, և տրվեցավ նրանց, որ չսպանեն նրանց, այլ 5 ամիս չարչարեն նրանց, և նրանց չարչարանքը կարիճի խայթոցի պես էր, երբ որ մի մարդի կծում է, և այն օրերումը մարդիկ մահը կխնդրեն և չեն գտնի նրան, և կցանկանան մեռնիլ, և մահը կպախչի նրանցից։ Եվ մարախների նմանությունը նման էր ձիերի, որ պատրաստված են պատերազմի համար, և նրանց գլուխների վրա իբրև պսակներ կային ոսկու նման, և նրանց երեսները մարդկանց երեսների նման, և մազեր ունեին կանանց մազերի պես, և նրանց ատամներն առյուծի ատամների նման էին, և զրահներ ունեին, ինչպես երկաթե զրահներ, և նրանց թևերի ձայնը նման էր շատ ձիերի կառքերի ձայնի, որ վազում են պատերազմ, և ագիներ ունեին կարիչների նման, և խայթոցներ կային նրանց ագիներումը, և նրանց իշխանություններ 5 ամիս մարդկանց չարչարել, և իրանց վրա թագավոր ունեին անդունդի հրեշտակը, և նրա անունը եբրայեցերեն Աբադդոն, և հունարեն նրա անունն էր Ապոլիոն։ Մեկ վայն անցավ, ահա տակավին 2 վայ է գալիս են սրանից հետո, և 6-րդ հրեշտակը փողը փչեց, և մի ձայն լսեցի այն ոսկի սեղանի 4 եղջյուրներից, որ Աստծո առաջին էին, որ ասում էր 6-րդ հրեշտակին, որ փողն ուներ, արձակիր այն 4 հրեշտակները, որ Եփրատ մեծ գետի վրա կապված են, և այն 4 հրեշտակներն արձակվեցան, որ պատրաստված էին այն ժամի, և օրվա, և ամսվա, և տարվա համար, որ մարդկանց 3-րդ բաժինը սպանեն, և նրանց ձիավոր զորքի համարը 2 բյուրերի բյուրեր էր, և լսեցի նրանց համարը, և այսպես տեսա ձիանքը տեսիլքի մեջ, և նրանց վրա նստողներն ունեին հրեղեն և հակնթեղեն և ծծմբեղեն զրահներ, և ձիերի գլուխներն առյուծի գլուխների նման, և նրանց բերանիցը կրակ և ծուխ և ծծումբ էր դուրս գալիս, և այս 3-ից մարդկանց 3-րդ բաժինը մեռավ, այսինքն կրակիցը և ծուխիցը և ծծումբիցը, որ նրանց բերանիցը դուրս էր գալիս, որովհետև նրանց զորությունն իրենց բերաններումն է, և իրենց ագիներումը, որ նրանց ագիներն օձի նման է, որ գլուխներն ունեին և նրանցով վնասում էին, և մնացյալ մարդիկը, որ չմեռան այս վերքերիցը, չապաշխարեցին իրանց ձեռքերի գործերիցը, որ չեր կրպագեն դևերին, և ոսկե, և արծաթե, և պղնձե, և քարե, և փայտե կուրքերին, որ ոչ տեսնել կարող են, և ոչ լսել, և ոչ գնել, և չապաշխարեցին իրանց մարդասպանություններիցը, և ոչ էլ իրանց կախարդություններիցը, և ոչ էլ իրանց բռնկությունիցը, և ոչ իրանց գողություններիցը։